Երևան քաղաքի առաջնային ընդհանրության դատարանի դատավոր Դանիել Մխյանին կարգապահական պատասխանության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհրդի հետևյալ կազմով նախագահության խորհրդի նախագահի պաշտոնակատար Չիչուրյանի մասնակցությամբ անդամներ Բեկմեսյանի, Խաչատուրյանի, Մահակյանի, Մխիթարյանի, Քոչարյանի, արտադրության նախարարի տեղակալ Մինասյանի, արտադրության նախարարի ներկայացուցիչներ Սուչյանի, Բադալյանի, Երևան քաղաքի առաջնային ընդհանրության դատարանի դատավոր Մխյանի, Երևան քաղաքի առաջնային ընդհանրության դատարանի դատավոր ներկայացուցիչ Խաչատուրյանի, քաղաքացիական Շիլազյանի, 2022 թվականի սեպտեմբերի 22-ին Երևան քաղաքում դրամբաց նիստում քննության առնելով արտադրության նախարարի Երևան քաղաքի առաջնային ընդհանրության դատարանի դատավոր Դանիել Մխյանին կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձրագույն դատական խորհրդին դիմելու 2022 թվականի հուլիսի 6-ի N59A որոշումը և կիս ներկայացված փաստաթղթերը, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրի սահմանադրական օրենսգրի 94/6 մասով, 142/1 մասի առաջին կետով, 149/1 մասի առաջին կետով, 154/4 մասի առաջին կետով և 155/1 բարձրագույն դատական խորհուրդը որոշեց։ Արդարադրության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջնային ընդհանրության դատարանի դատավոր Դանիել Մխյանին կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ բավարարել Երևան քաղաքի առաջնային ընդհանրության դատարանի դատավոր Դանիել Մխյանին հայտարարել նախազգուշացում։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Որոշումը ստորագրել են Չիչուրյան, Բեկմեսյան, Խաչատուրյան, Մահակյան, Մխիթարյան, Քոչարյան։ Ինչ տարեթվական փակ